Անջարը իր սրդի մեջ եւ հոգի մեջ շատ մեծ դեղ ունեցող այս սերնարկներու բարձր հովանավոր Գիրիգիանաթորի քաղաքալ նորին սուրբոզություն դեր Արամ առաջին վեհապար Կաթողիկոս Մեծիդանն Գիրիգիո մեր բոլորի շատ սիրելի ճաշտելի Արցախի հերոսական ժողովրդի արժանանդիր նախագահ Դիար Պագոս Ահագյան, հայ հեղափոխական տաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ ընկերանդ Մարկարյան, Հայաստանի Հանրապետության Սպիրկի նախարար, որ առաջին իր այցով գայդարեր թե Սպիրկի մեջ մայրաքաղաք մգավորուն անունն է Անջար, Հարկելի Բադվո նախագահ դոկտոր Վասկեն Դերկալուսյան, հարկարժան հյուրեր, հոգևոր ներկայացուցիչներ եւ վերաբացվելի հայ երեք հարամանություններու, հայ հեղափոխական տաշնակցության Լիպարանի գետունական կոմիտե, հայկական երեսփոխանական բլոկի քաղաքական խորհրդի ներկա եւ նախկին նախարարներ եւ երեսփոխաններ, Բուրչամուդի եւ Անջարի քաղաքապետներ, գուսակցություններու, ուղեկից կազմակերպություններու, միություններու ներկայացուցիչներ, աշխարհասփյուռ Մուսալերան հայրենակցական միությանց ներկայացուցիչներ, սիրելի հայրենակիցներ եւ շատ սիրելի երդասարտներ, քանի օրեր առաջ Ձեռնարկի մտածքին մենք 3 շաբաթ է այս ձեռնարկներու շարքը գգիրարկենք հարկելի ինգերմը զարմանքով հարց բիդարինձի ուսեր եթե անջարի հիմնացության 40-ամյակին արիթով մտածեիր որ օրը 70-ամյակի հանդիսությանց Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի հանրապետությանց pedagogical ներկայությամբ այսպիսի նշումը դերի վիդունենա անպայման որ շատ էր թերահավատությամբ պիտի մոդենային այսօր գաբրինկ այդ երազի իրականացումը հետևաբար շնորհավորենք ինքներս մեզ եւ սակայն միշտ իմդի ունենանք այն հանգամանքը որ այս նվաճումը բահելու համար համահայկական ուժերու լարումը միշտալ պիտի մնա մեզի համար հիմնական առաջացրանք Աշտակցական մեծ ղեկավար Մուսալերցի հարազատ որդի Սարգիս Սեթյան 1981 թվականին բիդեսեր Արդևի մեջ առանց հայրենի հողին առանց սեպական հայրենիքի մեր ամեն ինչը ավազի եւ փոշի գվերածվի ի վերջո մեզ չեմ մնար ոչ միայն Աշխարհ մկրտինքով ու դաղանտով գուտակված իմացական, բարոյական եւ նյութական անսահման հարստությունները, այլև նույն ինքն մեր արյան ու էության ծնունդ հաջորդող սերունդները։ Թող մեր ղեկավար ընկեր այսօր հանգիստն չէ, որովհետև անգախ Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի հանրապետությունները այսօր փաստացի իրողություններ են եւ մեր մեծ երազի առաջին հանգրվանը արդեն իրականացած է։ Երբ 10 ամիսներ առաջ կմեկնարկվեր հոբեյնական հանդիսություններու զրակումի աշխատանքը, շեշտ կտրվեր հոբեյնական այս հանդիսություններուն դալու համահայկական թիմակից ու դրոշ, Մուսալերան հերոսամարտի բարահեղ ներկայությունն ու անոր ցկած դրոշը հայ կյանքին վրա արդեն իսկ վաղուց նվաճած է իր արժանավոր դեղը հայոց պատմության մեջ, եւ իբր այդպիսին բնական է որ ցուցաբերվեր համապատասխան այս մոդեցումը։ Այլամեսալ այլևս ոչ է միջոցառում եւ նախաձեռնություն, որ կմնա իր դեղայնական բարունակի մեջ եւ գարելի չլար դեղատրել համահայկական հարտակի վրա, հավատացեք, որ ի սկզբանե դադարդված է ցախողության կամ ժամանակակորուստ ինքնանպատակ մաշումի։
Ժամանակները, սիրելիներ ու պայմանները միշտ ալփախտորոշ եղած են հայության համար։ Ասկովին ճակատագրական հանքրվաններ դիմակալելու անհրաժեշտության դիմաց գտնված ենք միշտ։ Նվաճումներն ու հաղթանակներու գողքին ցախողությունն ու նահանջը դարձած են մեզի ընկերագից։ Բադմուտենեն տասեր քաղած ենք ընդհանրապես, սակայն երբեմն այդ մեկը անտեսելով մենք մեզ մատնած ենք բարդության։ Մեր պատմությունը հարուստ է հերոսներով եւ անշուշտ դավաճաններով ու վարձկաններով անբաղաց եղած է մեր կյանքի մեջ։ Վերջի վերջո ասք ենք այլ ասկերու նման եւ այս բոլորը բնական պետք է համարել։ Սակայն այստեղ կա մեկ հստակ քանդակված իրողություն, որ մեր մոտ զարացումը, անիրավության դեմ ապստամբությունը, տարնջագադակիրը անմիջապես մերժելու եւ վերջապես քանդվածը անմիջապես վերականգնելու հայկյան նկարակիրը յուրահատուկ է եւ թելացական։ Մենք այո ուրիշ տեսակ ենք, վկա մեր պատմությունը, վկա մեր բոլոր ճշտամիներուն վկայությունը նաեւ մեր մասին։ Հավաքված ենք այսօր միասապար հբարձանալու, կոդեմնդվելու եւ խորտածելու կարիքի մասին։ Մուսալերան ժողովրդի զարացումը գարելի դարձավ շնորհիվ հավաքականության ցուցաբերած մարդունակության եւ սակայն նաեւ ղեկավարության ճիշտ ու հաստատական որոշումի։ Երկու նախաձեռնել, որոնք կենսական են ամենտեղ եւ բոլոր ժամանակներում, ասկի մը գոյատևման ու առաջնիմության համար։ Այո, նույն դրամապանությունը զարգացնելով մեր ժողովրդի արտի պատմության հերոսական բորդքումը Ղարաբաղի մեջ պիտի չարդյունավորվեր, եթե ղեկավարության ցուցաբերած քաղաքական ըսկոնգեցվածքը չդառնար առաջնորդ ու գաղապարական լիցքավորում չդար այդ պայքարին։ Անջար այսօր 70 տարեկան է։ 70 տարվան ընթացքին ահավասիկ կատարված նվաճումը, հողի ու քարի մասին չէ միայն խոսքը, այլ գաղափարի մեծության, մեր դեսականներու հանդեպ ցուցաբերված ամուր հավատքին, նորահաս սերունդներու հայեցի դիմակիցի անաղարկ պահպանումին եւ մեր հոգեմտավոր ժառանգությանց արտուն բահագը մնալու ուժեղ հասարության։ Անցնող 70 տարիներուն վրանապնակ համաճարակներու սպառնալիքի իր վրա սավառնած եւ ահավոր դժվարություններ դիմակրավող այս հավակականությունը ոչ թե միայն հաջողեցավ իր գոյությունը պահել, այլ գայացման շատ ղար չանկրվանի միետ հաջողեցավ իր դեղ ու դերը վերահաստատել մեր ազգի նորօրյա երթի մեջ։ Հայաստանեն դուրս դժվար է պատկերացնել ուրիշ Հայաստան, բայց կարելի է հավակականության մեջ բարձրացնել ամուր, անարիք ու սկա գաղապարական շենք, որ պատրաստ է լա արձականքելու ռազմի ամեն գոչի եւ գեներալ աշխատանքի ամեն հրավերի։ Այդ հսկա գաղապարական շենքը գառուցվեցավ այս հողագդորին վրա, անջարը 70 տարեկան է սելով։ Սակայն գհավակնինք սելու, որ արդեն գերդած է իր պատմությունը, այստեղ իր հաջորդ սերունդներու համար դարձավ հեղափոխական գաղապարական տարտումի հարազատ միջավայր։ Մեր ազգի ընդրյալներեն ոմանք նաև իրենց գրագե մկրտությունը ստացան հոս եւ ուխտեցին քալել մեր իրավունքներու պաշտպանության ու արտար տադի հետապնդման քաղցր եւ միավնույն ժամանակ փշոտ ճանապարհեն։ Այս հողին դակ շատ մպատմություններ կան բահված, անտարամ հիշատակներ եւ վերջապես Հայաստանը ու հայությունը ամեն բանը վերտասող երկունքի բահեր։ Այս է բարեպեր է այս հողը բազմագողմանի իմաստով։ Այսօր անջար գնայի աբակային, այդ աբական կարևոր չափով գախյալ է այստեղ ապրող հայորդիներու ցուցաբերած վճռագամութենեն եւ գամքեն, բայց անհրաժեշտ է որ անտառնա նաեւ համահայկական ուշադրության կետրոն։ Անջարի հանդեպ ցուցաբերված զորակցությունն ու կուկրուկորանքին պետք է դալ գաղապարական իմաստ։ Այս գյուղի հարադեվումն ու զարգացումը եւ անոր ջարակայտումը կարելի կտարնա մեր բոլորի կոդեմնտիչ աճակցությամբ։ Աշխարի տարբեր երկիրներու մեջ ծրված մեր մուսալերցի հայրենագիցները պետք է մտածեն գրկնա պատկելու ու կարապատկելու իրենց ցուցաբերած կուրկուրանքն ու հոգածությունը։ Լիբանանայությունը իր գարկին այս իմաստով ունի հստակ թերագադարություն։ Խոսիլ անջարի 70-ամյա երթի մասին եւ չանցատարնալ հայ հեղափոխական դաշտակցության կորզեյության ամը բագասպիրի մնա։
Դարեգից է նաև այս շրջանի գազմագերբությունը։ Այս իմաստով նաև շրջանը ունեցած է իր վճռորոշ տերագադարությունը։ Մտավորական ու կաղապարական մեծ սերունդը անցնող 70 տարիներուն իր տրոշ մտրած է գուսակցության երթին ու գործնեության վրա։ Մարդուժի բարդացության պարեպեր այս միջավայրը, որ միշտ իր ներդրում ունեցած է գուսակցության առաջադրանքներու ձևագերման ու գործընթացին վրա։ Ամասն չէ մնացած նաև գաղապարական ըշտեմարանի հարստացման ոլովույթեն։ Գուսակցությունը մեր սիրելի գյուղացիներու պարամտերկով շիրկետը եղած է ու գշարնագե մնալ գյուղացին առորյա անպաժան մասը։ Շիրկետի հանդեպ ցուցաբերված խոր ակնազանքը, հարկանքը միշտալ եղած է բարդավորեցնող ու այդ բարդականության վրա գտնվող յուրաքանչյուր տաշնակցական միշտալ ինքզին հաշվելու սկացած է առաջին հերթին իր ժողովրդին դիմաց ու փորձած է ու գշարնագե մինչև այսօր անսալ անոր գարիկներուն ու հարազատ թարգմանը հանդիսանար անոր իղցերուն և պապակներուն։ Այսօր դարձյալ հայության այս նոր հանգրվանի երթին շրջանի գարմիր լեր գոմիտեությունը նաև ինքզին կտնե այս իմաստով ամբողջական հաստարության դիմաց։ Վեհապար դեր, հարկելի և մեծարկո հյուրեր, ահա Վասիկ մեր անջարը, բարի եկածեք բոլորդ, գմախտենք, որ լավ հիշադակներով բաժնվիք այս հայավանեն և գողջունենք ձեր բարի գալուստը։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի անջարցիներ, վստահաբար ձեր սրդերն ու հոգիները այսօր լեցված են խառն սկացումներով։ Բարդանքի ու խանտավարության այս վահերը բիլի չլային, եթե իրա չոր սերունդներ արժանավադիվ գերբով դեր չգանքնեին մուսալերան հերոստեր ու գուդագած ավանդին։ Այսօր հերտը մերն է։ Եկեք մեր նահատակներու աջուններուն ու այս վատգարելի պատմության դիմաց անկամը ևս ուխտենք դեր գանքնելու այս մեծ ժառանգության, որպեսի ապրի ու պարգավաճի անժարը անշուշտ միշտ իխնդիր ժողովուրդ մեր ժողովուրդի հավաքական իղցերու իրականացման։ Գեցե անժարը, գեցե լիպանահայությունը, ապրի Հայաստանն ու Արցախը, գեցե ամբողջական հայ ժողովուրդը։ Այստեղ հոբեյնական մարմնի անունով հայտարելու, որ այ անջարի նահատակներու հուշագատողի շինության աշխատանքը գարելի դարձավ նյութական օժանդակությամբ Լոս Անջելեսի մեր հայրենակցական միության և խումբը Լոս Անջելեսապնակ հայրենակիցներու, որոնց բոլորին մեր շնորհակալությունը գայտնենք։ Բարի եկածեք բոլորը, բարի վայելում անջարի մեջ։